Ima je smek nekam, spasi, če e uri, uri kez, apres. Երևան վերի ճանապարհը նոր դուր բացեց տասնամյա Արմանի համար։ Երեխայի ծնունդն ուղեկցվեց խնդիրներով, ու թեև բժիշկները լավատեսորեն չէին տրամադրված, նրա մայրը, 30-ամյա Անահիտ Դավթյանը, միանգամից քայլեր ձեռնարկեց։ Երբ իմացել եմ, երկու ամիս հետո արդեն ինքը դարձել է 1 տարեկան, դրանից հետո ես հաճախել եմ Արտաշատ, արբես կենտրոնի մասնաճյուղը Արտաշատում, մեզ ավելի մոտիկ էր այդտեղ։ Հաճախել ենք, անընդհատ տարել եմ պարապունկտների լոգոպեդ, ֆիզիոթերապիա, լող։ Դրանից հետո ծանոթացել եմ նաև Մանուկյանին, իմացել եմ իր կազմակերպության մասին։ Եվ իր շնորհիվ գնացել ենք Ձիարշավարան, այնտեղ ենք հաճախել։ Բավականին այնտեղից էլ մենք ահագին փոփոխություններ ունեցանք։ Մինչև այսօր մենք աշխատում ենք, փորձում եմ ամենտեղ տանել, որտեղ ասում եմ, որ լավ կլինի, փոփոխություն կլինի, ես տանում եմ։ Փոքրիկ Արմանը հետաքրքրասեր է, փորձում է ճանաչել աշխարհն ու ինքն իրեն։ Իր ցանկությունների մասին կիսվում է միմիայն մայրիկի հետ։ Գլխավոր երազանքը դպրոց հաճախելն է։ Մեր մոտը շատ փակ են պահում երեխաներին։ Անգամ ճիշտ է, ներառական դպրոց կա, ուղղակի մամաները այնքան փակ են պահում երեխաներին, չեն տանում, որպեսզի մենք էլ կարողանանք տանել ու երեխաների աչքին հասանելի լինի, տեսանելի լինի, որ նմանատիպ բարիկներ կան, պետք է իրանց հետ էլ շփվեն։ Բայց շատ կուզենամ, որ գոնե դպրոց տանեմ, որովհետև ինքը իր գիտելիքները ես այդպես եմ էլի կարծում, որ չի զիջի հաստատ, ինքը կարողանա էլի գոնե իր անունը կամ գրել կամ խոսք ավելի կզարգանա։ Արդեն երեք երեխայի մայրն աշխատանքին զուգահեռ հասցնում է ամեն ինչ։ Երեխան գրկին վերից գալիս է Երևան, հայ մայրեր, բարեգործական հասարակական կազմակերպություն։ Իմ բալիկի մոտ ի սկզբանե ձեռքերը այս վիճակում էր, ոչ մի առարկա գրեթե չէր կարողանում բռնել։ Իսկ շնորհիվ Նինա Մանուկյանի, ինքը շատ սրտանց աշխատեց իմ բալիկի հետ, մենք հասանք նրան, որ ինքը արդեն կարողանում է ինքնուրույն բռնի, բաժակը ու ինչ-որ ուտելիքներ չոր, ասենք տենց հաց կամ ինչ-որ նմանատիպ բաներ, կարողանում է բռնել և օգտվել ինքնուրույն։ Խոսքի մեջ զարգացում ահագին ունենք, Լուսինը նույնպես շատ լավ աշխատեց իմ բալիկի հետ, ծամելու ունակություն մենք չունեինք, կուլտալը նույնպես նորմալ չէր բալիկիս։ Հիմա արդեն նորմալ ծամումա, կողքից կողք տեղափոխումը։ Մեր առօրյան սկսվում է, մենք արթնանում ենք, ինքը անընդհատ Լուսինեն իրան ասել է, իր լոգոպետը, որ ինձ հիշացնի անպայման պետք է ինքը իրատամները մաքրի։ Ես Լուսը բացմա, այմա, սուցատալի հիշեցնումա, որ ես պետք է իրատամները լվանամ։ Իրատամները լվանալուց հետո ինքը ինձ հիշացնումա, որ պիտի ես իրան ածտամ։ Շատ բանա, դիսցիպլինա է ամենի չիր մոտ, հերթականությամբ։ Հաց ուտելուց հետո ես դե բնական ալիքը գործեր ունեմ տանը, աշխատում եմ վերջացնեմ, մենք ժամ ունենք, որ հատուկ իր պարապունքներին ենք անդրադառնում։ Վերջերս նաև Մանկյանը մեզ ստեպրը նվեր տվել, իրեն շատ դա օգնեց։ Արդեն հասել ենք նրան, որ ինքը ինքնուրույն կարողանում է պահել իրեն ստեպրի վրա, և իմ օգնությամբ առանց ինձ կարողանում է ոտքերը հանգիստ բացել, փակել։ Մենք վիրահատվել ենք ի դեպ։ Մինչև վիրահատությունը երեխան չէր կարողանում նորմալ կանգնել, ոտքերը խաչաձև էր, մեջքը կորություն էր, արդեն սկալիոզ էր ձևավորվել իր մոտ, թեթև։ Վիրահատությունից հետո արդեն ջլերի երկարացումից հետո արդեն ինքը ինքնուրույն նստում է հանգիստ, կարողանում է իրեն պահի, գլուխը պահի, վիզը պահի, ձեռքերը կողք նստի։ Անահիտի ու Արմանի հոգսաշատորը թեթևացնում են ոտքի վրա ամուր կանգնելու ևս մեկ փորձն ու գրանցած դրական արդյունքը։ Կյանքը լեցուն է իր մեջ, ինքը ոնց որ ինքը պայքարել է, ի սկզբանե պայքարել է ինքը իր կյանքի համար, 10 տարիա մենք հիվանդության առնչվում ենք, ճիշտ է, ինքը արդեն ծանրացել է, իմ համար շատ դժվար է իրան տեղափոխելը, իր հոգսով հոգսերը շատացել են, բայց իսկապես ես ամեն ինչ անում եմ շատ հաճույքով, երբեք չեմ զլանում, իմ բալիկն է, ես պետք է պահեմ ու պայքարեմ մինչև վերջ։